Semçi gidemedi o zaman. Այո։ Ոստիկանությունը իծա։ Ձեր դուստ Ռոմանը երակներն է կտրել, նրան հիվանդանոց են տեղափոխել։ Ինչ։ Լևոն Մանեի հետ բան է եղել։ Ինչու ես եկել էստեղ, քեզ հրեշտակ ես ձևացնում, աղի արցունք ես թափում։ Էդ ի՞նչ ձևական արցունքներ են, ինչի համար, որ ավելի քեզ նորից ների, որ տուն բերի։ Չի լինի այդպիսի բան։ Այո, չի լինի, ադել, չի լինի։ Իո, աստորեն Մանեն գիժ է, հա։ Չէ, մեզ են գժի տեղ դնում, իսկ ես դա թույլ չեմ տա։ Տատը ուր։ Դու մնա։ Պիտի գնամ, որովհետև ով եղավ այդ, որ իր պատճառով մեր տունը սենց դժոխք դառնա, մամ։ Իր այդ լուրջ խոսալ ա պետք։ Չէ, Ալեքս, չգնաս տղես, խնդրում եմ, չգնաս։ Կներես, մամ ջան, բայց պիտի գնամ։ Ալեքս։